Վարի երեկո, եթերում Մուամբենը, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Սահմանադրական դատարանը Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի արտերկրայցը որակել է որպես խախտում։ Որոշումը պաշտպանել է պլենումի 9 անդամներից 6-ը։ Բացի այդ, ինչպես հայտարարել է Մերապ Տուրավան, եզրակացությանը կցվելու է Սահմանադրական դատարանի պլենումի 3 անդամների կարծիքները։ Սահմանադրական ներկայացման քննարկման առարկան Վրաստանի Սահմանադրության 52-րդ հոդվածի առաջին կետի այնթակետի հնարավոր խախտումներ Արտաքին հարաբերություններում Վրաստանի նախագահի կողմից առանց համաձայնության Վրաստանի նախագահի ներկայացական լիազորությունների իրականացման պատճառով Վրաստանի կառավարությունը ինչը դրսևորվել է Արտասահմանյան աշխատանքային այցերով եւ պաշտոնյաների հետ աշխատանքային հանդիպումներով եւ բանակցություններով։ Սահմանադրական դատարանի որոշումից հետո նախագահի իմպիչմենտի հարցը կտեղափոխվի խորհրդարան, որտեղից նախագահին հեռացնելու համար անհրաժեշտ կլինի խորհրդարանի 100 պատգամավորի ձայն։ Անդիմությունից ով կաջակցի Սալոմե Զուրաբիշվիլի իմպիչմենտին։ Վրաստանի խորհրդարանի անդիմություններից անդիմախոսներից շատերը գտնում են, որ հարցը առաջացել է քաղաքական դրդապատճառներով եւ մտադիր չեն աջակցել, թեև կան որոշ պատգամավորներ, ովքեր պնդում են, որ Սալոմե Զուրաբիշվիլին խախտել է սահմանադրությունը եւ որ նախագահի իմպիչմենտի ընթացակարգը կունենա իրենց աջակցությունը։ Հիշեցնեմ, որ նախագահին հեռացնելու համար անհրաժեշտ է խորհրդարանի պատգամավորների 100 ձայն։ Պաշտպանության նախկին նախարարը ինչ տեղեկություն է տրամադրել դատարանին։ Միդիա ջանալիձեն այսօր հարցաքննվել է Դավիթ Գարեջիի գործով։ Նա խոսել է քարտեզներից եւ հիշեցնենք, որ 2014 թվականի Վրաստանի պաշտպանության նախարարության քարտեզագրերի եւ Հայր Կիրիոնի հետ հանդիպմանը, որտեղ Իրակլի Ղարիբաշվիլից համաձայնություն է ստացել ուսումնասիրելու Դավիթ Գարեջիի հարցը։ Վրաստանի վարչապետը հանդիպել է Իսրայելի դեսպանին, անդրադարձել են Իսրայելում տեղի ունեցող իրադարձություններին, հանդիպմանը Իրակլի Ղարիբաշվիլին ընդգծել է կառավարության աջակցությունը եւ նշել, որ Վրաստանը դատապարտում է Իսրայելի պետության եւ նրա քաղաքացիների դեմ իրականացրած ահաբեկչությունը։ Ընտրողների իրազեկման քարոզարշավի շրջանակներում կենտրոնական ընտրական հանձնաժողովը խորհրդակցություն է անցկացրել կառավարության աշխատակիցների հետ։ Ներկայացվել է էլեկտրոնային տեխնոլոգիաների մասին տեղեկատվություն։ Ցուցադրությունից հետո անցկացվել է կեղծ քվեարկություն։ Լայնածավալ տեղեկատվական քարոզարշավը կապված է հանրային իրազեկման բարձրացման, ներգրավված կողմերի վերապատրաստման եւ ընտրողների ինտենսիվ իրազեկման հետ։ Նա նշել է, որ դա կնվաստի 2024 թվականի ընտրությունների բարձր պրոֆեսիոնալ մակարդակին։ Իրավական հարցերի հանձնաժողովում քննարկվել է 2024 թվականի պետբյուջեի նախագիծը։ Խոսվել է փաստաթղթի տվյալների եւ ուղղությունների մասին, ֆինանսների նախարարի առաջին տեղակալը նշել է, որ հաջորդ տարի նախատեսվում է հաշվի առնելով 5.2%-ական տոկոս տնտեսական աճը, բյուջեի դիֆիցիտը սահմանվել է 2.5%, իսկ արտաքին պարտքի չափը կանխատեսվում է 38.2%-ական։ Ներքին գործերի նախարարությունը բացահայտել է ներքին գործերի նախարարության աշխատակցի քաղաքացու նկատմամբ ոտնձգության կատարելու փաստ։ Հետաքնությամբ պարզվել է, որ Ռուստավիում իրավապահը անցանկալի կապ է հաստատել իր ծանոթ կնոջ հետ, մասնավորապես հանդիպել են նրա կամքին հակառակ, հեռախոսով եւ սոցիալական ցանցերով կապնվել է նրա նաեւ հանդիպման պահանջով, սպառնացել տեղեկությունը տարածել սոցցանցում եւ իր հարազատներին։ Իրավապահ աշխատակցին մեղադրանք է առաջադրվել Վրաստանի քրեական օրենսգրքի 151-րդ հոդվածի առաջին մասով։ Հանցագործությունը պատժվում է ազատազրկմամբ, առավելագույնը 2 տարի ժամկետով։ 14-ամյա աղջկա դիտավորման սպանության մեջ մեղադրվողի հորեղբայրն ու հորեղբոր որդուն դատարանը որպես խափանման միջոց դատապարտել է ազատազրկումը։ Դատախազության տվյալներով կրկնվող հանցագործությունների, վկաների նկատմամբ չարաշահումների, մեղավորներից թաքցնելու վտանգը, ինչը կիսում էր դատավորը։ Փաստաբանը 5000-ական լարի գրավ է խնդրել։ Չնայած
խոստովանական ցուցմունքին մեղադրյալները դատավարությանը չեն խոսել օգտվել են լրելու իրավունքից։ Քնչական գործակալությունը երկու ձերբակալվածներին էլ մեղադրում է ծանր հանցագործության մասին չհայտնելու մեջ։ Հանրային պաշտպան աշխատանքային խորհրդակցություն անցկացրել հակամարտությունից տուժած բնակչության իրավական կարգավիճակի վերաբերյալ։ Լևան Յոսելյանին հանդիպել է օրենսդիր մարմնի հասարակական և միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Նրանք քննարկել են հակամարտությունից տուժած բնակչության իրավական իրավիճակը, հիմնական մարտահրավերներն ու դրանց լուծման հնարավոր ուղիները։ Խոսվել է նաև խաղաղության, քաղաքականության հիմնական խնդիրների և այդ հարցում Վրաստանի կառավարության, միջազգային հանրության, հասարակական կազմակերպությունների և լրատվամիջոցների դերի մասին։ Այս պահի համար այսքանն էր, կվերադառնանք գլխավորի ժամանակ։